Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Տաղավարում հյուրընկալել եմ Հենակետ վերլուծական կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար, Արցախի ղեկավարի անվտանգության հարցերով նախկին խորհրդական Տիգրան Աբրահամյանին։ Ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Բարև ձեզ։ Իրականում իրադարձությունները շատ են, ամեն բան շատ հախուրն է, բայց առաջինը, որ ինձ շատ հետաքրքրում է, որքանով է հնարավոր Տավուշի սահմանին սկսված մարտական գործողությունները, որքանով է հավանական, որ դրանք կվերածվեն լայնամասշտաբ պատերազմի։ Իհարկե, կանխատեսումներ անելը անշնորհակալ գործ է եւ նաեւ հարմար չէ, հեշտ չէ, բայց փորձենք առանձնացնել գործոններ, համաձայն որոնց հավանական է եւ գործոններ, համաձայն որոնց հավանական չէ պատերազմի վերածվելը։ Շնորհակալություն։ Ամենամեծ խնդիրը, որ այսօր առկա է եւ իր մեջ բազմաթիվ սպառանլիքները պարունակում, այդ թվում հետագայում այս զարգացումների առավել մասշտաբային բնույթ կրելը կամ սամանի այլ ուղղություններով տարածվելը, դա բանակցային գործընթացում առկա իրավիճակն է։ Հստերության Ադրբեջանի համար ջանքերով այդ գործընթացը մցվել է փակուղի, եւ այս պայմաններում, նույնիսկ այն պարագայում, որ Տավուշում հրադադար հաստատվի, պայմանավորվի կամ կրքերը հանդարտվեն, լիսքատապեն, նույնիսկ այս պարագայում ընդհանուր լարվածությունը մեր տարածաշրջանում էականորեն չի նվազել։ Կրկնում եմ, այստեղ խնդիրը ոչ այնքան կոնկրետ տարբեր ուղղություններով առկա առիթներն են, որոնք տարբեր միջադեպերի կամ այս դեպքում արդեն մարտական գործողությունների մեկնարկի են հանգեցնում, այլ խնդիրը դա բանակցային գործընթացում ստեղծված իրավիճակն է, որը առաջիկայում ևս կարող է իր հետ նոր սպառանլիքներ բերել։ Պարոն Աբրահամյան, կա տրամաբանություն, ճշմարտություն, որ ռազմական գործում ուժեղը բանակցային սեղանին մոտենում է մի գլուխ բարձր եւ համեմատաբար համարձակ, եւ նաեւ կա այն ճշմարտությունը, որ մեր զինված ուժերի ձեռք բերած հաջողությունները հանկարծ որևէ կերպ չթուլացնել բանակցային գործընթացում։ Դուք կանխատեսումներ ունեք, էականորեն ինչ որ բան կփոխվի բանակցային ծեղանի շուրջ։ Բնականաբար զինված ուժերի գործողությունները նույնիսկ ոչ մարտական իրավիճակում, այսինքն պատրաստությունը մարտունակության վիճակը, դա վստահություն է ներշնչում, հաղորդում այն դիվանագետներին, որոնք զբաղվում են թեմայի դիվանագիտական կարգավորմամբ։ Բնական է, որ Ադրբեջանը, ավելի հստակ պատկերացնելով մեր զինված ուժերի հնարավորությունները Հայաստանի թե Արցախի ուղղությամբ, բնականաբար խնդիրներին այլ ձևով է մոտենում։ Այստեղ խնդիրը այլ տեղ է, խնդիրը նրանում է, որ երկար տարիներ ատելություն, հայատացություն սերմանելով իր հասարակությունում, Ադրբեջանում այսօր ձևավորվել է մի հասարակություն, որը տարիների վեր պատրաստվել է ռազմական գործողությունները, այսինքն իրականում այն հիմնական կոչը, որը համանախագաների կողմից հաճախ հնչում է ժողովրդներին նախապատրաստել խաղաղության, այլ ոչ թե պատերազմի, իրականում այս 25 տարիների ընթացքում Ադրբեջանում գնացել է հակառակ ուղղությամբ։ Եվ ցանկացած իշխանության համար, լինի Ալիևը, թե լինի մեկ այլ ղեկավար Ադրբեջանում, այս սերնդի հետ, որը այս դաստիարակությունն ու այս գաղափարական քարոշության տակ է մեծացել ու կայացել, այս պայմաններում նա խնդիր ունենալու։ Եվ եթե նաև զուգահեռներ տանենք նաև մեր նախորդ հարցադրման առկա գործոնների մասով, ապա պետք է նշել, որ հենց միայն այն հանգամանքը, որ Ադրբեջանում նման հասարակություն է ձևավորվել, դա արդեն իսկ խաղ բանակցային գործընթացի համար խնդիր է։ Պարոն Աբրահամյան, երեք գիշերը թեժ էր Բաքվում, նախ ցույցերը պատերազմի կոչով էին, պատերազմ ենք ուզում, մահայրին, Ղարաբաղ, Ղարաբաղ, հետո կարծեք թե մի քիչ ուղղությունը շեղվեց դեպի ներքաղաքական, եւ երբ ընդդիմադիր ներկայացուցիչները եկան, որոշվեց, որ ցույցը պետք է ծրվի, այսինքն ամեն դեպքում գաղափարական միակենտրոնություն այնուամենայնիվ այս պահին Բաքվում չկա, եւ ինչի կհանգեցնի այս ներքաղաքական զարգացումները, եւ նաեւ մյուս հարցը,
երբ ասում եք, որ տարիներ շարունակ հանրությանը պատրաստել են պատերազմի և հանրությունը պատրաստ է, ուզում եմ դա էլ մեկնաբանել, որովհետև մեր դեպքում քարոշցությունը բնականաբար ատելության մեջ չէ, մենք շատ ադեկվատ ենք այդ հարցում, բայց երբ ասում ենք մենք պատրաստ ենք պատերազմի, ես նկատի ունեմ այն բոլոր զրկանքներն ու դժվարությունները, որոնք մենք մեր սոցիալական կյանքում, տնտեսական կյանքում կրում ենք հանուն բանակի, հանուն զինված ուժերի։ Ես սա համարում եմ պատրաստ լինել պատերազմի։ Ադրբեջանի հանրության դեպքում ինձ թվում է, որ մի քիչ կոսմետիկան շատ է եւ թեկուզ այս ցույցերը ինձ մոտ մի քիչ արհեստական է այդ ամեն ինչը։ Իրենք ինչպես են պատրաստ պատերազմի։ Հանրությունը։ Նայեք, Ադրբեջանը տարբեր տարիներին իշխանություն ունեցել է, խմբեր, քաղաքական խմբեր, պայմանական ազգայնականների խմբեր, երիտասարդների խմբեր, որոնք տարբեր փուլերում օգտագործվել են, նաեւ բանակցային գործընթացի տարբեր հանգրվանային փուլերում։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ երեկվա ակցիան, որը նախնական ժամանակահատվածում դեռևս օրեր առաջ ուղղորդվել է իշխանությունների կողմից, ես կարծում եմ, որ ինչ-որ փուլում դա դուրս եկավ վերահսկողությունից։ Այդ քաղաքական լոզունգները, նաև խորհրդանի շենք ներխուժելը եւ այլն, դրանք ավելի շատ դրա մասին են խոսում։ Այսինքն այսօր Ադրբեջանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ սամանին տեղ ունեցող իրադարձությունները կարող են ուղիղ պատի մաստով իրենց համար ազդեցություն ունել նաև իրենց իշխանության համար, վստահության կորուստը, լեգիտիմության խնդիրը դրանք են ամենանվազագույնն է, որը կարող է նշել, որովհետև ընդհոփ կարող է իշխանության փոփոխությունների խնդիր դրվել եւ անվերահսկել այս իրավիճակում արդեն այն վերածվի ընդհանուր քաոս է։ Պետք է նկատի ունել այն հանգամանքը, որ այս իրադարձությունները զարգանում են մի փուլում, երբ երկրում առկա էր միջ այդ քաղաքական ճգնաժամի էլեմենտներ, սոցիալական, տնտեսական, բավականին սուր հարցեր կապված համավարակի բերած հետևանքներով, և սրանց հանրագումարը դառնում է մեծ ճնշող ուժ ուղղված իշխանությանը, որը այս իրավիճակի բնականաբար գլխավոր պատասխանատուն է, և այս իրավիճակում այդ իրադարձությունները, որի առիթը Տավուշի իրադարձություններն էին, ադրբեջանցի գեներալի մահը, կորուստները եւ այլն, դա կարող է բերել այլ հետևանքներ իշխանության համար։ Բայց ստեղ մեկ այլ հանգամանք կա, որ նաեւ պետք է հաշվի առնել, որն է խնդիրը. Երկար տարիներ Ադրբեջանը քարոզել է իր երկրում, որ Հայաստանը խղճուկ վիճակում է, Արցախից մարդիկ փախնում են, տնտեսություն չկա, բանակ չկա եւ այլն, եւ այլն։ Եվ հիմա գիտակցական կամ ենթագիտակցական մակարդակում ես թվով հարցեր է առաջանում, թե բա ինչպես են խոցվում մեր անօթաչուները, ինչպես են բարելավումներ իրականացում սամանին։ Այսինքն մեզ թվով հարցեր են առաջանում, որոնք ևս մարդկանց մեծ քանակությամբ մի մասին հանում են փողոց, մի մասին ակտիվացնում են սոցիալական մեդիայում եւ այլն։ Այսինքն սա աստիճանական բերել է մեզ թվով խնդիրների Ադրբեջանի իշխանությունների համար։ Պարոն Աբրահամյան, այսօրին շատ է խոսվում իշխանության հնարավոր փոփոխության մասին Ադրբեջանում, մեզ համար դա լավ է, որովհետև ամեն Ալիևն է լավ, վատ մենք սովորել ենք իրեն, նոր իշխանությունները ինչ գիտենք ինչ կլինեն։ Նայեք, իհարկե Ալիևը շատ ավելի կանխատեսելի է, քան պայմանական այն մարդը, որը պետք է գա։ Այսինքն ինչ եմ ասում պայմանական մարդը, որտեղ այս պահին ուրվագծված չէ, որը մեկը, որ պետք է լինի։ Այսինքն այդ իրադարձությունը պետք է նաև զգուշորեն։ Այսինքն երբ որ մենք երկար տարիներ խոսում ենք Ադրբեջանի բռնատիրական, տոտալիտար, ավտորիտար, այս ձևակերպումները շատ հարուստ են բնութագրելու Ադրբեջանի իշխանություններին, ապա պատկերացրեք իրավիճակ, երբ որ մենք դա միշտ ներկայացնում ենք նաև միջազգային անհրության մոտ, նաև ճնշումներ, որը կապված այդ մարդու իրավունքների ժողովրդավարություն, պատկերացրեք իրավիճակ, երբ Ադրբեջանում գալիս է իշխանության մի ուժ կամ լիդեր, որը գնում է այլ ճանապարով, ժողովրդավարացման ճանապարով, առավել էֆեկտիվ հարաբերությունների հաստատում միջազգային կառույցների հետ եւ այլն, այսինքն ճնշման այդ ալիք հնարավորությունները այդ ձևով կարող են որոշակի չզոքանալ։ Ես հիմա պայմանական օրինակներ եմ բերում մեկ բանի համար, ցույց տալու համար, որ Ադրբեջանի իշխանության փոփոխությունը դեռևս չի նշանակում մեր համար հնարավորություն հասնելու խաղաղության,
Ավելին չի բացառում, որ այս ֆոնին, այսինքն ռազմական գործողությունների այս տապալման ֆոնին եկող իշխանությունը կարող է ստիպված հանդես գալ առավել ռադիկալ դիրքերից և իրավիճակային ստարվածության շղթան շատ ավելի երկար լինի։ Հասկանալի է, պարոն Աբրահամյան, հիմա գանք այս օրերի իրադարձություններին, երեք համացանցում տարածվեցին մի քանի տեսանյութեր մեր պաճիչ գործողությունների հետ կապված, ես այս պահին ուզում եմ առանձնացնել կպավը, որը շատ բուռ ընդունվեց, Պաստորեն, մենք մեր զինված ուժերը խոցեցին իսրայելական արտադրության թանկարժեք անօթաչու թռչող սարք և միանգամից աչքի զարնեց Լապշինի այն կարծիքը, բլոգեր Լապշինի այն կարծիքը, թե Ադրբեջանի կողմից անմտություն էր թռչող ուղեղը հարվածի տակ դնելու։ Ես գուցե լավ չեմ հասկանում, իսկ ես ասում եմ, եթե ունեն, ինչի չպիտի գործածության մեջ դնեն։ Դուք ինչ կարծիքի եք, գուցե ստիպված էր Ադրբեջանը այդ թանկարժեք անօթաչում գործի դնել։ Տավուշի ուղղությամբ այս մեկնարկած մարտական գործողությունները ըստ էությամբ առանձնանում էին հատկապես անօթաչու թռչող սարքերի մեծ քանակությամբ կիրառմամբ, դա նաև կարևոր գործոն էր նաև ապրելան մարտական գործողությունների օրերին։ Ուղղակի այստեղ խնդիրը հետևյալում է, ակնհայտ է, որ Ադրբեջանը ունի զինանոց, որտեղ առկա են նաև ժամանակակից զինատեսակներ, սակայն իմ գնահատմամբ նրանց կատարողականը բավականին ցածր է, շատ ավելի մաչելի ձևով եթե ներկայացնեմ, օրինակ անօթաչու թռչող սարքերը կոնկրետ երեք ստեղծ խոցված և ձեր կողմից նշված հենց կոնկրետ այդ դեպքով, նա բավականին ժամանակակից անօթաչու թռչող սարք էր, որը կարողանում է բավականին բարձր բարձրության վրա, այսինքն իր համար շատ ավելի անվտանգ հեռավորության վրա խնդիրը լուծել, այսինքն իր ձևով նաև ծրագրային խնդիրներ կարգավորել, բայց դա գտնվել է մեր խոցման տիրույթում, այսինքն ոչ միայն լիարժեքորեն չէր օգտագործվել այդ անօթաչուի հնարավորությունները, այլ նաև չէր հաշվարկել մեր հոբ համակարգերի միջև ընկած հեռավորությունը, այսինքն եթե ես ասում եմ, որ իրականում դա լուրջ զինատեսակ է, բայց Ադրբեջանի զինված ուժերը ցածր կատարողական են դրսևորում, ես առաջնորդին հենց դա նկատի ունեմ, դա օրինակներից մեկն է։ Եվ այս անօթաչու թռչող սարքի հետ կապված նշվում է, որ առաջին անգամ է խոցվում պատմության մեջ։ Շատ կարևոր է նաև հոբ համակարգերի դիրքավորումը, այսինքն տեխնիկական միջոցների, բացառելի չէ, որ տեղի ունեցել դիրքային տեղային փոփոխություններ, ինչը հնարավորություն է տվել ոչ միայն քողարկելու մեր հոբ համակարգերը հակառակորդի տարբեր միջոցներից, այլ հնարավորություն է ստացել Ադրբեջանին նաև անակնկալ մատուցելու, ինչևէ այս ու այլ խոցված այդ աթեսների հանգամանքը ցույց է տալիս, որ բավականին էֆեկտիվ հնարավոր է եղել դրանց դեմ պայքարել։ Իհարկե մենք նաև երեք նաև պաշտոնապես տեղեկություններ ունեցանք, որ այդ կամիկադզեներ կոչվող անօթաչուները նաև հարվածներ են հասցրել մեր տարբեր հասարակական և ռազմական բնույթի ենթակառուցվածքներին, այսինքն որոշակի մասով այնուամենայնիվ խնդիրներ ստեղծել են և առաջիկայի համար հաշվի առնելով նաև ադրբեջանական բանակի զարգացման առաջնահերթությունները, նաև սա մեր համար յուրօրինակ հնարավորություններ հասկանալու մեր հնարավոր թերացումները այս իրավիճակում, որպեսզի հնարավոր լինի հաջորդ բախումների, հաջորդ գործողությունների ժամանակ էֆեկտիվության մակարդակը շատ ավելի բարձրացնել, ինչը հնարավորություն կտա էականորեն շատ ավելի հեռու պահել մեզ մարդկային, տեխնիկական կամ ենթակառուցվածքային կորուստներից կամ վնասներից։ Անօթաչուների հետ կապված նաև կարևոր է նշել այն, որ առաջին անգամ մարտական գործողությունների մեջ դրվեց հայկական արտադրության մարտական անօթաչու թռչող սարքերը, և այս առումով, երբ խոցում են իսրայելական արտադրությանը, որը շատ լավ միֆեր ունի և նաև իրականությանն էլ համապատասխանում է, և մյուս կողմից հայկական արտադրության սարք, սա կարող է որոշակիորեն փիլիսոփայություն փոխել համաշխարհային սպառազինության շուկայում։
Առաջին հայկական արտադրության անութաչու սարք մարտական գործողությամբ կիրառվել է դեռևս 2015 թվականին Արցախի ուղությամբ պաշտպանության բանակի իրականացրած հաջող օպերացիաներից մեկի ժամանակ։ Դրա միջոցով տարբեր փուլերում ոչնչացվել է Ադրբեջանի սահմանակից գտնվող մի շարք բազաներ, որոնք կարգակոծության են ենթարկել մեր սահմանին տեղակայված մարտական դիրքերը։ Ավելին, ժամանակին դրա միջոցով խոցվել է նաև Ադրբեջանի հակահետախուզության տեխնիկական հետախուզության կետերը, որոնք ըստ իրենց գտնվել են հողարկման վիճակում։ Այսինքն առաջին փորձարկումները գոնե որը ես հիշում եմ տեղի ունեցա 2015-ին, բայց դա եղել է Արցախի ուղությամբ։ Այս կիրառումները եղել են Հայաստանի ուղությամբ, այսինքն սա ոչ թե պետք է նշել որպես հայկական զինուժի կողմից առաջին փորձարկումներ, այլ Հայաստանի սահմանի ուղությամբ մեր իրականացված որպես առաջին փորձարկումները։ Սրանք տեխնիկական առումով ունեն լավ սիստեմավորված համակարգ, շատ կարևոր է նաև, որ դրանց ինքնարժեքը բավականին ցածր է, և այս ընդհանուր համակարգի տեխնիկական միջոցների լուծվող խնդիրների և իր գնագոյացման այս տրամաբանության մեջ բավականին հարմար զինատեսակ է, միջոց է, որը ոչ միայն կարող է խնդիր լուծել մեր սահմանին, այլ հետագայում ժամանակի ընթացքում կարող է նաև արտերկիր արտահաման համար դառնա լավ հնարավորություն, այսինքն դա նաև լավ շուկա կարող է բացել մեր այդ անօթաչու թռչող սարքերի վրա։ Մի քանի ուղղությամբ դրանք զարգացվում են, ունենք նաև հարվածային հայկական արտադրության, նաև հարվածային անօթաչու թռչող սարքեր հետախուզություն իրականացող, այսինքն հետախուզական նշանակության։ Սա ապագայի հեռանկարի զինատեսակ է և անընդհատ պետք է զարգացնել։ Ժամանակակից պատերազմներում անօթաչուների կիրառումը արդեն մեծ դեր ունի, և սա պետք է անընդհատ այս ինդուստրիան պետք է զարգացնել։ Պարոն Աբրահամյան, և նաև մամուլում շատ են համեմատությունները կամ գոնե դրանց փորձերը ապրիլյան պատերազմի և այս օրերի գործողությունների հետ, ինչքանով են տեղին այդ համեմատությունները, և մյուսը այն, որ պաշտպանության բանակը պարբերաբար հայտարարություններ է տարածում, որ Արցախում իրավիճակը համեմատաբար կայուն է, բայց նաև այստեղից լուրջ մտահոգություններ են, բա տավուշը խապկանք է, ադրբեջանցիների հիմնական խնդիր Արցախն է, և իրենք փորձում են այդ կերպ ուշադրությունը շեղել, հանկարծակի բերել, բայց 2016-ից հետո Արցախում հանկարծակի բերել ինչքանով է հեշտ։ Նախ համեմատության համար մի փոքր բարդ է երկու այդ իրադարձությունների համեմատության մեջ դնելը, ինչ առումով, որովհետև ավելի մարտական գործողությունը մասշտաբային առումով անհամատել է այս ուղղությամբ իրականացված գործողություններին։ Եթե նկատել եք, մենք այս մարտական գործողությունը պայմանականն ասում ենք տավուշի ուղղությամբ, բայց դա տավուշի մի հատվածն է ընդգրկում, և համատելի չէ Արցախում 2016-ին տեղ ունեցածի հետ, որովհետև դրանք սկսվել են միանգամից մի քանի ուղություններով։ Արցախում կիրառվել է ավիացիա, անօթաչու թռչող սարքերին զուգահեռ, այսինքն հենց առաջին օրը քիշակ երկու ուղատերը խոցում է եղել, ապրիլի 2-ին տարբեր օդանավակայաններից նաև Արցախի ուղությամբ շարժվել են նաև ինքնաթիռներ, որոնք հակաօդային պաշտպանության համակարգերի աշխատանքից 1-2 պուսկից հետո միանգամից դադարեցվել են, և պետք է նկատել այն հանգամանքը, որ Արցախի ուղությամբ հարձակումները եղել են միանգամից մի քանի ուղություններով։ Երրորդ ամենակարևոր տարբերվող հանգամանքն այն է, որ միջդիրքային տարածությունը ասված է, այսինքն մեր ու ադրբեջանական դիրքերի միջև եղած հեռավորությունը Հայաստանի այդ հատվածի և Արցախի միջև անհամատել է, այսինքն կան դիրքեր, որտեղ նույնիսկ
խրամատից խրամատ նռնակներ են ուղարկվում, այսինքն այս պարագայում համատել որոշակի դիստանցիայի մեջ գտնվող բաները անհամատել են։ Դրա համար կարելի է որոշակի ինչ-որ էլեմենտներ վերցնել, քննարկման ենթարկել փորձի դասերի հաջորդի համար, բայց մեծ առումով դրանք իրենց մասշտաբների առումով անհամատել են։ Եվ նաև երկրորդ հարցը, որ Ադրբեջանը փորձի հանկարծակի բերել Արցախին, ինչքանով է դա ընդհանրապես տրամաբանական։ Նայեք, մեր գլխավոր խնդիրը 2014 թվականից հետո եղել է սամանի տեսադիտարկման համակարգերի ապահովումը։ 14-16 ժամանակահատվածը դա գիշեք, որ դիվերսիոն հետախուզական խմբերի ակտիվության պիկն էր, կարծես թե տարբերվում էր կազմակերպվածության, առավել մեծ պատրաստություն ստացած խմբերի հարձակումներով, և դեռևս 14 թվականի վերջին 15-ի սկզբին արդեն մեկնարկեց առաջ սկզբում Արցախում առաջնագիծը տեխնիկական տարբեր միջոցներով զինելու գործընթացը, և հետագա 5 տարիների ընթացքում հնարավորություն տվեց նաև Հայաստանի սահմանի տարբեր ուղղություններով իրականացնել այս աշխատանքները։ Ավելին ասեմ, 2016-ի ապրիլյան մարտական գործողությունների ժամանակ, երբ սահմանի մի քանի կարևոր ուղղություններով արդեն համակարգը մի մասը ներդրված էր, դա մեզ հնարավորություն էր տվել կանխելու օրինակ կենտրոնական գլխավոր ուղղությամբ Ադրբեջանի հարձակումը, որովհետև վաղ փուլում, խորքում դրանք ֆիքսվել էին այդ շարժերը, և հրետանո միջոցով դրանք կանխվել էին։ Ընդ որում ասեմ, որ շատ մեծ դեր ունեցել էին նաև հայկական արտադրության անօթաչու սարքերը, որոնք կրակի կառավարման կարևոր խնդիր էին լուծել։ Եվ նաև տավուշում էլ այս հատվածում էլ տեսադիտարկման համակարգերի շնորհիվ չէ զգալի առավելություն ունենք, այսինքն կանխատեսվել է, կանխվել է։ Նայեք, դեռևս այս մարտական գործողությունների դետալների և շատ իրադարձության մասին դեռևս հարուստ տեղեկատվություն չկա։ Ենթադրվում է, որ մարտական գործողությունների այս փոլիգոնի ավարտից հետո պաշտպանական գերատեսչությունը որոշակի տեղեկատվություն կփոխանցի, ինչը շատ ավելի հիմնավոր և շատ ավելի խորքային կդարձնի մեր բոլոր վերլուծությունները։ Ցանկացած պարագայում ես տեսել եմ մի քանի դրվագներ հրապարակված և չհրապարակված, որտեղ հիմնական դիտարկումները և տեսանյութերը արված էին հենց տեսախցիկներից այդ համակարգի, ինչը ենթադրելի է, որ բնական է, որ նրանք իրենց կարևոր դերը նաև այդ իրավիճակում լուծել են։ Շատ լավ, և Թուրքիան այս օրերին բավական ակտիվ է, պատրաստակամությունն է հայտնում իր փոքր եղբորը աջակցելու, Թուրքիայի ուղիղ ներգրավում այս ամենին ինչքանով է հնարավոր։ Թուրքիայի առաջին ներգրավվածությունը դա արտահայտվում է Նախիջևանում, մինչև այժմ էլ կասկածներ կան, որ Նախիջևանում ձևավորված առանձին համազորային բանակը Թուրքիայի իշխանության և ռազմական գերատեսչության ուղիղ հրահանգներով ոչ միջնորդավորված ձևով է իրականացվում, հաշվառելով նաև նրա քաղաքական կարգավիճակը Նախիջևանի նաև Թուրքիայի միանգամից սահմանակից լինելու հանգամանքը։ Երկրորդը, Թուրքիայից հնչող առատ հայտարարությունը տարբեր գերատեսչությունների խոսնակների, այսինքն պաշտոնական կարգավիճակով, նաև ցույց են տալիս հստակ, որ Թուրքիան նաև պատրաստ է ցանկացած իրավիճակում նաև ներգրավելու որևէ այդ տիպի գործողություններում, և Թուրքիայի ներկայությունը այս տարածաշրջանում ինքնին սպառնալիք է տարածաշրջանային կայունության համար, և ցանկացած իրավիճակում, ցանկացած գործընթացի գնալիս միշտ պետք է հաշվարկել և հաշվառել Թուրքիայի իրացիոնալ դերակատարությունը, որը կարող է արտահայտվել տարբեր ֆրոնտներում։ Պարոն Աբրահամյան, և ամփոփելու համար մեր հաղորդումը, մի պահ վերադառնանք առաջնագծի կահավորմանը։ Ես գիտեմ, որ դուք գործում մասնակցություն ունեցել եք այդ աշխատանքներին, և հետաքրքիր է, Արցախից Հայաստան, նախ տեղափոխվել եք Հայաստան, չէ՞։ Տեղափոխվելուց հետո Արցախի հետ կապը ինչպես եք պահպանելու, և առաջնագծի կահավորման հետ կապված աշխատանքները ինչ ֆորմատով են շարունակվելու։ Առաջնագծի տեխնիկական հագեցվածության մասով իմ ներդրումը իհարկե շատ համեստ է, գլխավոր ճարտարապետը այդ գործի,
Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Արշավիր Ղարամյանն է, ով բազմաթիվ պաշտոններ ուժային կառույցներում զբաղեցնելով Արցախում, դա իրան որևէ ձևով չի խանգարել մշտապես այդ համակարգի զարգացման մասով մեծ ներդրում ունենալու, ասեմ, որ նա էական մեծ ներդրում ունի նաև հայկական արտադրության անօթաչու սարքերի այդ զարգացման գործում, նաև նրա միջոցով է մեծ թվով փորձարկումներ, օպերացիաներ իրականացվել, ու չնայած իր համեստ անձին շատ չի հանրայնացվել, բայց ամեն դեպքում այդ աշխատանքները տարբեր փուլերով շարունակվում են։ Տեխնիկական այդ արդիականացման և տեխնիկան համակարգի ներդրման այս մեխանիզմը, սա մեկ անգամվա համար չէ, սա հնարավորություն է տալիս այսպիսի բազա ունենալով անընդհատ նորացնել, նոր ֆունկցիոնալ հնարավորություններ սարքել, որը այսօր ժամանակակից բանակի ունենալու պայմանների կարևոր գործոններից է, որի կարևոր քայլը մենք կարելի ասել արդեն իրականացրել ենք։ Արցախի հետ բնականաբար կապը շատ ամուր պահպանվում է, հատկապես պաշտպանական գերատեսչության հետ, գերատեսչության ղեկավար հետ, մեր աշխատանքի ծառայության բնույթը անկախ նրանից, թե որ փուլում ինչպես է փոփոխվում, ես ինքս անձամբ և մեր ասրական կազմակերպությունը, որը կենտրոն է վերլուծական հիմնել, մենք մեր վերլուծությունները, հատկապես այն մասը, որը չի հրապարակվում, մենք մեծ սիրով տրամադրում ենք այն բոլոր կառույցներին, որոնք դրա կարիք ունենում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։